Բարևձ ձեզ հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները Պոլիտիկայի Եթերում։ Այսօր իմ հյուրն է ոստիկանության պայստազորի գնդապետ պարոն Սայաց Շիրինյանը։ Շնորհակալ եմ պարոն Շիրինյան մեզ հյուրընկալելու համար։ Պարոն Շիրինյան, վաղը ամսի 20-ն է, ընդդիմությունը հանրավաք հրավիրել։ Ձեր գնահատմամբ ինչ կարող է փոխել հանրավաքը և ինչ ակնկալիքներ կան կոնկրետ վաղվանից։ Շնորհակալություն հրավերի համար։ Ասեմ, որ արդեն 33 տարի առաջ, փետրվարի 20-ին, մեր Ղարաբաղյան շարժման օրն էր, ըստ էության պատահական չէ, որ ընդդիմությունը հենց այդ օրը հրավիրեց հանրահավաք։ Ես կարծում եմ, որ այն մարդիկ, ովքեր իրենց մեջ տեսնում են, ունեն հայրենիքի զգացողություն, այն մարդիկ, ովքեր որ մտահոգված են, այն մարդիկ, որ տեսնում են այսօրվա իրականությունը, տեսնում են, որ մենք պետություն ենք կորցնում, պետականություն ենք կորցնում, ես չեմ խնդրում, չեմ հորդորում, ուղղակի իրենք իրենց զգացողությամբ, իրենց պարտքի զգացողությամբ պիտի կարողանան ամսի 20-ին ժամը 15:00-ին լինել ազատության հրապարակում։ Շատ բան կարող է փոխել։ Եվ ընդ որում յուրաքանչյուրից է պայմանավորված, թե մենք ինչպիսին ենք լինելու հետայցու։ Որովհետև տեսեք, Նիկոլ Փաշինյանն ինչ էր ասում, ասում էր հանրային պահանջ չկա, մենք կարծում ենք նաև կանրադառնանք այդ հարցերին, հանրային պահանջ չկա, հետևաբար դա նշանակում է, որ հայ չկա, հայի տեսակը չկա, հայի արժեք համակարգը կրողը չկա, այսինքն կարող է հայը ըստ էության հանդուրժել դավաճանությունը, ազգադավությունը, այն ինչ որ մենք այս ժամանակահատվածում տեսանք։ Արդեն 2.5-3 տարի է լինում, որ մենք պարբերաբար դրա մասին հնչեցնում ենք, այս վտանգների մասին հնչեցնում ենք, բայց ցավոք սրտի մարդիկ չէին կարողանում դա անցնել։ Ցավում եմ նաև կան որոշ բիոզանգված, որը այս պարագայում ևս չի կարողանում ամբողջությամբ ընկալել, թե ինչպիսի մենք արհավիրքի առաջ ենք կանգնած։ Մենք կորցրեցինք հայրենիքի 75%-ը, կորցրեցինք հազարավոր լուսավոր տղաների կորցրեցինք, բայց տեսեք ինչպիսի վարքագից է դրսևորում այսօրվա իշխանությունը, կարծես թե ոչինչ էլ տեղի չի ունեցել։ Հետևաբար ես մեկ անգամ ևս ուզում եմ հորդորել այդ մարդկանց, ովքեր իրենց մեջ իսկապես հայրենիքի զգացողությունը գիտեն։ Մենք պատահական չեն կենացները թողնենք, հա, հողի ջրի համար բաժակ են բարձրացնում, եւ ցավում եմ կան մարդիկ, ովքեր հողի ջրի համար պարբերաբար բաժակ են բարձրացնում, կենացներին խմում մեր հողի ջրի, բայց այսօր այդ զգացողությունը չունեն։ Բայց ես վստահ եմ, որ մենք ամսի 20-ից սկսում ենք մեր տևական եւ հաղթանակած լինելու մեր պայքարը։ Սա անդառնալի է լինելու, այլևս եւ չի անկասելի է լինելու մեր պայքարը։ Քանի դեռ այս ազգադավ իշխանությունները կան, գոյատևում են, մենք ուրեմն հեռանկար երկիր հեռանկար չի ունենալու։ Հետևաբար բոլորը յուրաքանչյուրից է կախված։ Այսօր չի հորդոր, չի խրախուսվում նստել Facebook-ներում կամ հերոսացույցի առաջ դիտել, թե ինչպես է լինում պայքարը։ Պայքարը լինելու է։ Ես վստահ եմ, որ եթե մինչ այս կուսակցությունները լիարժեք չէին օգտագործում իրենց ներուժը, ես վստահ եմ, որ օգտագործելու են, եւ բացի դա մեկ կարևոր շատ հանգամանք կա։ Կուսակցությունները ըստ էության մեր հանրության 10%-ն են երևի թե կազմում։ Տեսեք, պարբերաբար եւ կուսակցությունները դիմում եւ անհատներն են դիմում, մինչեւ չլինի հասարակական հստակ պահանջ, մինչեւ մեր հասարակության այն ազնվագույն հատվածը չհավաքվի ազատության հրապարակում, մինչև աննազանդության այդպիսի ակցիաներ տեղի չունենան, այս իշխանությունները չեն հեռանալու։ Տեսեք, մինչ այդ Նիկոլ Փաշինյանը մտել էր բունկերից էր խոսում, եւ այդ ազգային ժողովի քայլականները, չգիտեմ, այդ դրանք են բիոզան։ Ինչպես ասում են, մկան ծակը 1000 թումանով էին։ Ես դա եմ ասում, այսինքն հիմա ծակերից դուրս են եկել, ես սկսում են հոխորտալ։ Ում վրա է հոխորտում։ Ինչ եք արել այս ժամանակահատվածում մեր երկրի համար։ Այն մարդիկ, ովքեր որ դեռևս չեն կողմնորոշվել, հա, իրենց խորհուրդ են տալիս, ուղղակի A4 ֆորմատի թուղթ վերցրեք եւ ձեզ համար պլյուսները եւ մինուսները մի հատ դրեք։ Տեսեք, ինչ դրական բան է արվել այս ժամանակահատվածում, ինչ գործ է արվել եւ ինչքան բացասական ինչ հետեւանքներ են բերել պետությունը։ Մենք կանգնացենք հումանիտար եւ տնտեսական աղետի առաջ։ Եթե այս գիտակցությունը չլինի մարդկանց մոտ, մենք հեռանկար չենք ունենալու։ Եվ ընդ որում ասեմ, այն բիոզանգվածին հետևել պետք չի։ Այնուամենայնիվ ասենք, հա, տարբեր ժամանակահատվածներում խոսում են, թե այնուամենայնիվ Նիկոլայ ունի ինչ-որ
հետևորդներ կամ երկրպագուններ ունի կամ չի։ Դրա բիոզանգված են, դրանք չկողնորոշված, դրանք սպառող մասան է հասարակության, դրանք ոչինչ չստեղծած մասան են։ Իրենք չգիտեն իրենք ինչ են ուզում եւ ընդ որում այս հիմնական գիտակից մարդիկ, որ պիտի հավաքվեն, գիտակից մարդիկ պիտի լինեն շարժիչ ուժը։ Նրանք կան թե չկան, դա մեզ բացարձակապես չի հետաքրքրում։ Ճանապարհները բացվեցին, տեսեք ովքեր են գնում։ Ես զարմացա, երևի շատերը նկատել եք, տեսել եք նաև այդ վիդեո հատվածը, երբ որ Զվարթնոց օդանավակայանում հարց էին տալիս, թե ինչի եք մեկնում, ինչի եք գնում, աշխատանք չկա եւ բազում լիքը խնդիրներ ինքը առաջ քաշեց, որ ինքը իր գորշ գոյությունը չի կարողանում քարշ տալ։ Ինչի եմ ասում այդպես, որովհետեւ դրանից հետո հետևեց հաջորդը, բա մենք մեր վարչապետի կողքին ենք։ Բայց Ռուսաստանից։ Այո։ Բայց Ռուսաստանից ինքը մեկնում է, բա հիմա հարց եմ տալիս, տխմար։ Ես չեմ խուսափում այդպիսի որակումներ տալ, տխմար։ Դու թողնում ես երկիրը այս իրավիճակում, դու գնում ես եւ դու դեռևս շարունակում ես մնալ այս ազգադավ իշխանության կողքին։ Մեծ կենթանու կողքին եք մնում, որ ինքը մեզ հասցրեց այս իրավիճակին։ Ռուան Շերինյան, դուք կարծեք, թե Նիկոլ Փաշինյանի համար ստի դետեկտոր լինեք, եւ երբ որ ինքը հայտարարեց, որ գնում են արտահերտ խորհրդարանական ընտրությունների, եթե չեմ սխալվում, փետրվարի 1-ին կամ 2-ին, դուք ասացիք, որ չի գնալու արտահերտ ընտրությունները, հետո իրենք հայտարարեցին, իհարկե ԿՊ-ի Բերանով Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ արտահերտ խորհրդարանական ընտրությունների կարիք չկա։ Ինչպես էիք կռահել իր մտադրությունները, թե այդքան պարզունակ է ինքը։ Իրենք կանխատեսելի ապուշներ են։ Ես մի քանի անգամ ասել եմ, մեկ անգամ եւս ուզում եմ կրկնել, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմակիցները յուրաքանչյուրը փորձում է ապացուցել, որ ինքն ավելի ապուշ է, քան իր կողքի կանգնած ապուշը։ Եվ ընդ որում ես առաջի անգամ չի, որ այդպիսի կանխատեսում արեցի, որովհետեւ հստակ երևում էր։ Հիշում եք ԱՅՈ-ի քարոշչությունը, որ ինքն անում էր, հա, ես մինչ ԱՅՈ-ի քարոշչությունից հրաժարվել, ես արդեն դրա մասին ասել եմ, որ սրանք հրաժարվելու են ԱՅՈ-ի քարոշչությունից, դադարեցնելու են եւ հետագայում հրաժարվելու են։ Այդպես էլ եղավ։ Facebook-յանի մեջում դա բաց է, կարող են տեսնել, որ այնտեղ հստակության փոփոխություններ չեր կարող դինել։ ԱՅՈ-ից այդ հարցազրույցը Երևան Today-ին տվել են փետրվարի 1-ին, եւ ըստ որում հստակ ընդգծեցի, թե ինչ պատճառաբանությամբ, իբրև թե հանրային պահանջ չկա։ Տեսեք, այստեղ ինչ եղավ։ Ուրեմն սկզբից եւ այդ ընդդիմադիրները առաջ քաշեցին Նիկոլ Փաշինյանի հրաժարականի հարցը։ Եվ քանի որ արդեն լայն պահանջ կար, հանրային հստակ պահանջ կան դրա, ինքը օթից բռնեց այդ հանգամանքը եւ ինչ արեց, ասեց՝ գնանք քաղաքական կոնսուլտացիաների, քաղաքական կոնսուլտացիաների միջով պարզենք ովքեր են իսկապես դրա պահանջը կա եւ գնանք արտահայտ ընտրությունների։ Եվ ում հավաքեց, ում հետ էր քաղաքական կոնսուլտացիաներ անում, ըստ էության ԲՀԿ-ն ամիջապես 3 րոպե կարծեմ տվել այդ հարցազրույց հանդիպումը, ամիջապես մերժել է ԼԿ-ն։ Ես դրա մասին ընդհանրապես չեմ ուզում որպես դիտարկել ընդդիմադիր, որպես խմբակցություն ազգային ժողովում։ Հավաքվել էր այն մի հատ, ես ուղղակի ցավում եմ, որ դա կրում է նաև Շիրինյան ազգահունը, Շիրինյան Լևոն Կոչեցյալը, հա, այն որ բանը լապը բերանից թափվում է, երբ որ խոսում է, մի մարդ, ինչի՞ եմ այդպես ասում, մի մարդ, որ ինքն ասում է ավելի լավ է լինել թրքի շուն, քան ռուսի ագենտ։ Այստեղ ոչ թե որևէ մեկը ցանկություն ունի ռուսի ագենտ լինելու, հա, խնդիր կա Ռուսաստանի հետ սերտ համագործակցային հարաբերությունները խորացնելու։ Ես միշտ էլ կողմնակից եմ եղել մեր հիմնական գործընկերոջ հետ հարաբերությունները սերտացնելուն, խորացնելուն, բայց երբեք ես չեմ ցանկացել, որ մենք լինենք վասալային հարաբերությունների մեջ, ինչը որ այսօր տեղի է ունենում։ Ինչին իրենք բերեցին։ Այդ խոզանակը, ինչպես որ երկրորդ նախագահն ասեց, այդ խոզանակը, որ ինքը պատճառաբանում էր սրան նրան իբրև թե ոդքերն են գնում լպստում, ինքը հիմա ծնկի է եկած։ Ծնկի է եկել ցավոք սրտի, նաև ծնկի է բերել բոլորին։ Ինչ արեց Նիկոլ Փաշինյանը, անդրադառնամ այդ հարցին, միտքս ավարտեմ։ Գնում ենք արտահերտ ընտրությունների, եւ այստեղ է, որ նախագահ Քոչարյանը ըստ էության առաջին անգամ այս 3 տարիների ընթացքում առաջին անգամ
օրակարգը քաղաքական օրակարգը փոխեց։ Մինչ այդ այդ կեղծ օրակարգը քաղաքական ձևավորում էր Նիկոլ Փաշինյանը։ Նախագահ Քոչարյանի հայտարարությունից հետո ինձ համար արդեն իսկ պարզ էր, որ Նիկոլ Փաշինյանը դրանից ես կարծում եմ, որ հարցազրույցը բնականաբար ինքը կարող էր դիտել, պիտի որ դիտեր, որովհետև ինքը ինքն էլ է հասկանում, որ խելացի մարդկանց պետք է լսել այնուամենայնիվ, ինքը իրեն փռեց ասֆալտին, ծեփեց պատերին և բնականաբար մի քանի օրից հետո հրաժարվեց այդ գաղափարից, այն գաղափարից, որը ինքն էր ըստեյության առաջ քաշել։ Ընդդիմադիրներն ասում են, այո, արտահերտ ընտրություններ, բայց առանց Նիկոլ Փաշինյանի։ Իսկ ինքը դրանից հետո փորձեց օրակարգ մտցնել, որ իմ լինելով հանդերձ գնանք արտահերտ ընտրությունների, որը միանշանակ անընդունելի է։ Այս պարագայում էլ, եթե հանկարծ գնային արտահերտ ընտրություններ, Նիկոլ Փաշինյանը որքան էլ փորձի վարչական ռեսուրսները օգտագործի, միևնույնն է, 7-10%-ից ավելին ձայն ինքը չի կարող հավաքել։ Ես վստահ եմ, որ նա իր ձեռքի տակ ունեցել է նաև այն սոց հարցումները, որի արդյունքում նրա ռեյտինգը ուղղակի սրընթաց անկումբ է ապրում։ Կա երկու տեսակ, երկու բևեր է ձևավորվել, երկու վեկտոր։ Մեկը Նիկոլ Փաշինյանի և մյուսը նախագահ Քոչարյանի։ Մի կողմից մենք ունենք հողատու, պարտության, ստորության, ստահակության մի խորհրդանիշ, իդեմս Նիկոլ Փաշինյանի, մյուս կողմից ունենք հող գրավող, հայրենիք ազատագրող, պետական և ազգային բարձր մտածողություն ունեցող ազնվորություն, որի ռեյտինգը ըստեյության սրընթաց աճում է։ Այս պարագայում ինչ է մնում Նիկոլ Փաշինյանին։ Բնականաբար ինքը պիտի ընդգրում հետաքրքիր է, պարոն Շիրինյան, հետաքրքիր է, որ անգամ Փաշինյանի աջակիցները ընդունում են, որ ինքը ոչ մի բան է, այսինքն ինչ-որ թաց տեղ է, որովհետև ասում են, դե խեղճ Նիկոլը ինչ աներ, նախկինները տվեցին, չգիտեմ, գեներալից հետը չկրվեց, այսինքն իրենք էլ են ընդունում, որ վարչապետի պաշտոնին նստած է մի մարդ, որ եթե անգամ նստած չլինի այդ աթոռին, այդ աթոռը նույն գործողությունները կանի, առանց որևէ մարդու։ Գիտեք, մենք ունենք իդեմս Նիկոլ Փաշինյանի, մենք ունենք մի երևույթի, որը ինքը պարբերաբար ստում է, իսկ երբ որ իշխանությունը պարբերաբար ստում է, լավ հեռանկար սպասել հնարավոր չի։ Իհարկե Նիկոլ Փաշինյանի որևէ մեկը հենարան այս պարագայում չի կարող լինել։ Ցավում եմ իհարկե, որ միակ հենարանը Նիկոլ Փաշինյանի այս պարագայում դարձել է ոստիկանությունը։ Ես միշտ փորձել եմ ոստիկանության վերաբերյալ շատ զուսպ լինել, շատ կոռեկտ լինել, բայց այս ժամանակահատվածում հասկանում եք, մինչև պատերազմը այլ իրավիճակ էր, մինչև պատերազմը միգուցե նաև ինչ-որ ձևով կարելի էր հասկանալ, ճակերտավոր եմ ասում, ինչ-որ ձևով կարելի էր հասկանալ, ընկալել նրանց պայքարը, նրանց ոգևորությունը, բայց պատերազմից հետո այլևս ինձ համար անհասկանալի է և անընդունելի։ Այսպիսի խայտառակ վիճակում գտնվող ոստիկանություն, այսպիսի ստորացած ոստիկանություն ես երբևիցե չեմ տեսել։ Չեմ պատկերացնում, երբ որ այն արժե համակարգը, որ ես աշխատել եմ ոստիկանության ոստիկանությունում, այդ արժե համակարգից ոչինչ չի մնացել, ամեն ինչը փոշիացվեց։ Վերջին 3 տարիներին եւ առավելապես այս վերջին ոստիկանության պետը, որի դա այդ գավառեցի այդ տղան, որի միակ արժեքը, հա, ասենց արժեքը, ասեմ, գինը, ընդհանրապես որ ինքը Նիկոլ Փաշինյանի համադասարանցին է, բայց ինքը գնում է Էլեմասում վաբանկ է գնում այդ տղան եւ իր հետեւից քարշ է տալիս ոստիկանությունը։ Ոստիկանները իրենք երթում են տալիս պաշտպանելու պետությունը, երկիրը, հայրենիքը, բայց ոչ մի ստահակի։ Հիմա իրենք դարձել են ուղղակի բութ գործիք, այլևս իրենք դարձել են բութ գործիք, եւ իմ ունեցած տվյալներով այն արտահասարակական կարգ պահող ոստիկանները, դրանք են Նիկոլականներ, Նիկոլի նվիրյալներին հավաքել են, տարբեր տեղերից հավաքեցին, ձևավորեցին ինչ որ մի խումբ։ Եթե մինչ այդ մտածում էի, որ ոստիկանությունը կարող է այնուամենայնիվ գիտակցության գա հասկանա, հիմա ես այլ կերպ եմ մտածում և միևնույն ժամանակ ուզում եմ մեր հասարակությանը կոչ անել, հավաքվեն
որպեսի կարողանան փոշիացնել, պարալիզացնել ոստիկանության աշխատանքը։ Տարբեր հաշվարկներով այնուամենայնիվ ոստիկանությունում կա 15,000 ոստիկան, բոլոր ծառայությունները միասին վերցրած, իսկ արտաքին ծառայությունում երևի թե մի 5-7,000 հազի թե կարողանա ծառայություն իրականացնել։ Եթե մենք աննազանդության ակցիաներ անենք բոլոր տեղերում եւ կարողանանք պարալիզացնել ոստիկանության աշխատանքը, հետեւաբար Նիկոլ Փաշինյանը ինքը կհասկանա, որ այլևս հնարան չունի եւ ինքը այդ վահանների հետեւում պահկվել այլևս չի կարող։ Ոստիկանները պիտի կարողանան գիտակցության գալ, ունեք ընտանիքներ, ունեք երեխաներ, ունեք, դուք ո՞նց ես այդ հարկատունների հաշվին ձևավորված գումարներից աշխատավարձ ես ստանում եւ հարկատուններին ծեծում ես, բռնություն ես կիրառում այն մարդկանց հայրենասերների նկատմամբ, այդ մի այդ թեզ անընդհատ շպրտում են, չէ՞, պաշտոն են ուզում, աթորակռիվ են անում, ով ա ուզում պաշտոն։ Հլը դուք տեսեք, այնտեղ հազարավոր հայրենասեր իսկապես մարդիկ են հավաքված, բոլորը պաշտոն են ուզում, կարող են լինել, մեկը, երկուսը, տասը, քսանը, բայց դա ի՞նչ կապ ունի։ Եվ ընդ որում դա էլ ինչ որ տեղ։ Իսկ գուցե նաև այդ պաշտոն ուզում են գան եւ ծառայեն երկրին, ինչ վատվանկարան։ Դա էլ ինչ որ տեղ նաև արդարացված է։ Եթե կա այդ պոտենցիալ, այդ ներուժը կա, այդ ազնվությունը կա, այդ մաքրությունը կա, որ ինքը կարող է իր պոտենցիալը օգտագործել իր երկրի համար, իսկ ինչի պիտի դա չանի։ Հեռացեք, որ մենք կարողանանք հասկանանք, որ մեր իսկապես մեր երկրի Արցախից բեկորները, հա, բեկորները մնացել։ Եվ ոչ մեր վերահսկողության տակ արդեն։ Եվ ընդ որում ոչ մեր վերահսկողության տակ։ Մենք ունեինք այդ հնարավորությունը փրկելու երկիրը, եթե չլինեին այս ապաշնորները։ Տարբեր տեսեք, եթե դու ապաշնոր ես, տգետ ես, դու ոչնչություն ես, չես տիրապետում այդ բերանը ծռմռելով նստել եթերում, հա, այդ լայվով ասել, ոչ մեկը չկասկածի իմ հրամանատարական կարողությունների վրա, միշտ եմ կասկածել, հիմա էլ եմ կասկածում, որովհետև ինքը չէր կարող երկիրը գետես, դիտության պատճառով բերեցիր, հասցրեցիր այս իրավիճակին, եւ մենք կորցրեցինք, եւ երկիր կորցրեցինք, եւ լուսավոր տղեկին, եւ առանց ձերքերի, ոտքերի, դուք պատկերացնում եք հաշմանդամները, մենք ասում ենք հաշմանդամ, մենք ընդհանրապես թվեր ենք հրապարակում 1800 մարդ կա, որ առանց ձերք եւ առանց ոտք, այսինքն սա ընդհանրապես վիճակագրություն չի։ Եթե մարդ մի փոքր խիղճ ունի եւ այդ նույն այդ բիոզանգվածը, եթե իրենք չեն կարողանում հասկանալ, չեն կարողանում ընկալել ուրիշի ցավը, ուրիշի ողբը, այդ ողբը իրենց տներում են իրենք տեսնելու, իրենք պիտի տեսնեն այդ ողբը, այդ այունը պիտի տեսնեն իրենց տներում, որ իրենք նոր հասկանան։ Մենք 3 տարիա ասում ենք, մենք 3 տարիա մենք բղավում ենք, ժողովուրդ խելքի եկեք, գիտակցեք, թե դուք ում բերեցիք, վատ եք ապրելու, շատ վատ եք ապրելու, ձեր գոյությունը քարշ չեք տալու, քանի դեռ դուք չեք հասկացել, բոլորը չեն հասկացել, որ Նիկոլ Փաշինյանը, բայց մենք տեսնում ենք իրենք լուծումը գտել են, արտագաղթում են Ռուսաստանի Դաշնություն եւ ստացվում է, որ մենք ենք վատ ապրելու իրենց որոշման արդյունքում։ Գիտեք, դրանք անհայրենիք մարդիկ են, նրանց համար միևնույնն է, թե Հայաստանում ինչ տեղի կունենա, նրանց ոդկը եղել է, մի ոդկը եղել է ստեղ, մի ոդկը Թուրքիայի, մի ոդկը Ադրբեջանում, եթե նրանց համար ստամոքսով մտածողների համար հնարավորություն ստեղծվի նաեւ Բաքվում ապրելու, հիմա աշխատելու, իրանք պատրաստ են նաև դա։ Բաշերինա, գիտեք ինձ ինչ հետաքրքիր։ Այնինքը նրանցը չի։ Ինչ հետաքրքիր, այդ Նիկոլական այդ զանգվածը, որը նաև արտագաղթում է Ռուսաստանի Դաշնություն, քննադատում է նախագահ Քոչարյանին, բայց պաշտում է նախագահ Պուտինին։ Ընդ որում այն դեպքում, որ այս երկու նախագահները կառավարման նույն որակները եւ նույն այսպես մոտեցումները կարծեք ունեն շատ հարցերում, ինչպես է ստացվում, որ իրենց երկրում ուժեղ առաջնորդի չեն ընդունում, իսկ օտար երկրում այդ առաջնորդին ընդունում եւ սիրում են։ Այստեղ մի քիչ ավելի երևույթներ ավելի խորքային են, որտեղ նախագահ Քոչարյանի նկատմամբ իր հեռանալուց հետո, որտեղ 98-ից 2008 թվականները արդեն իսկ կարող ենք լիարժեք փաստել, որ ամենալավագույն, ամենածաղկուն ժամանակահատվածն է եղել Հայաստանի համար։ Նախագահ Քոչարյանի հեռանալուց հետո մի, այսպես ասեմ, հիստերիա սկսվեց եւ մեդիա դաշտը բոլորը գրեթե իրենց հոգու պարտն էին համարում քննադատել եւ ցեղ շպրտել եւ նախագահի երեսին եւ նախագահի ընտանիքի երեսին։ Եվ ընդ որում, այսինքն մարդկանց ուղեղները ուղղակի լվացին։
Քննադատություն, առողջ քննադատություն ես ընդունում եմ։ Միգուցե նաև նույն մեր նախագահ Քոչարյանն էլ իր հարցազրույցի ժամանակ ասաց, որ այո, առողջ քննադատություն կարելի է, եւ կարելի է քննադատել այն բաների համար, որը որ իսկապես տեղի կար, գոյություն ուներ։ Բայց անառողջ քննադատություն, ուղղակի ցեղ շպրտել, որը միանշանակ անընդունելի է։ Հետևաբար այդ իր գնալուց 2008 թվականից սկսած թե ում համաձայնությամբ, ում լրելային համաձայնությամբ կամ ում մասնակցությամբ ես չգիտեմ, բայց բոլորը գրեթե բոլորը լծված են նախագահ Քոչարյանին քննադատելուն։ Հետևաբար, եթե մենք զուգահեռներ ենք անցկացնում, Ռուսաստանի Դաշնությունում այդպիսի հիստերիա գոյություն չունի եւ երկրի ղեկավարի նկատմամբ այդպիսի ստորացուցիչ ստոր մոտեցումներ չեն ցուցաբերում, ինչը որ նախագահ Քոչարյանի նկատմամբ տեղի ունեցավ դրա հեռանալուց հետո։ Հասկանալ է հիմա, երբ նախագահ Քոչարյանը իր վերջին հարցազրույցում հայտարարեց, որ ակտիվ քաղաքական գործընթացների մասնակցելու է, նաև մասնակցելու է ընտրությունների, դուք արդեն նշեցիք, որ սա այս հայտարարությունը արդեն քաղաքական դաշտի երկու բևեռի է բաժանել՝ հողատուների եւ հայրենիք ազատագրողների, բայց մյուս կողմից կան շրջանակներ, ովքեր ասում են՝ լավ, ենթադրենք Ռոբերտ Քոչարյանը եկավ իշխանության։ Ինչ է ինքը անելու կամ ինչ կարող է անել, ինչ գործիքներ կարող է օգտագործել, որ այս իրավիճակը շտկվի։ Տեսեք, նախագահ Քոչարյանը իր խոսքում եւ ընդվորում, այսպես ասեմ, կար հասարակական պահանջ կա ուժեղ ղեկավար ունենալու եւ երբ որ նախագահ Քոչարյանի հարցազրույցի ժամանակ ուղղակի տեխնիկական իշում եք տեխնիկական խնդիրներով մի քիչ հետաձգվեց, բայց ես հիշում եմ, քանիսներին ինձ զանգում, բոլորը, այո, բոլորը ուղղակի գանված են հեռուստաէկրանների առաջ լսելու պետական եւ ազգային գործչի խոսքը։ Նախագահ Քոչարյանը ինքը իր խոսքի մեջ էլ ասաց, որ այո, կարելի է, հնարավոր է, հնարավոր է նաև տնտեսությունը զարգացնել, հնարավոր է նաև այն բեկորները Արցախում, ինչ որ մենք հնարավոր է մեր պատմական հողերից մնացել է կամ միգուցե մի քիչ ավելին, հնարավոր է իրավիճակը փոխել, բարոյական մտոլորտը փոխել, այո, հնարավոր է, հնարավոր է, ես այդ հնարավորությունը տեսնում եմ միայն նախագահ Քոչարյանի մասնակցությամբ նրա ղեկավարությամբ։ Ես չեմ տեսնում այս իշխանությունները եւ ընդվորում այդ դաշտում ինչի համար են բոլորը հայացքները սևեռեցին դեպի նախագահ Քոչարյանը, որովհետեւ տեսնում են ուժ, տեսնում են անկոտրում կամք եւ արդեն կարողանում են հասկանալ, որ իսկապես այն ժամանակահատվածը ինչքան էլ փորձեցին ստորաբար քննադատել ոչ հիմնավոր քննադատությամբ, ինչքան էլ փորձեցին, բայց այնուամենայնիվ լավ ժամանակահատված եղել եւ եղել է այն ուժը, այն բրունցքը, որ կարող է մեզ երկիրը այս իրավիճակից դուրս բերել։ Պարոն Շերինյան, ավարտելով ես մի խոսակցություն հիշեցնեմ, որ մենք եթերից առաջ ունեցանք, այսօր գիրք նվիրելու օրն է, դուք հիշում եք անցյալ տարի, նախորդ տարի Փաշինյանը դուրս էր գալիս փողոց, գիրք էր բաժանում, դուք ասացիք, եթե այդքան հանրային տրամադրությունները չեն փոխվել, ապա այսօր էլ չէ կարող դուրս գալ եւ գիրք բաժանել։ Գիտեք, իսկապես որ հանրային տրամադրություններ որպես Նիկոլ Փաշինյանի հանդեպ դրական իմաստով գոյություն չունի։ Եթե այդքան դուխով ես, հա, ճակատիդ մենակեպի վրա չեր գրած դուխով, դե դուրս արի գիրք բաժանի։ Եթե այդքան դուխով ես, ես ավելին ասեմ, հա, եթե ինքը իսկապես արժանապատվություն ունի, ինքնասիրություն ունի, տեսեք այս ժամանակահատվածում բազում հարցեր են կուտակել, որոնց պատասխանները ըստ էության իրենք չեն տվել։ Եթե այդքան դուխով տղա ես, հրավիրի մամուլի ասուլ ես, հրավիրի լրատվամիջոցների, բոլորին, ոչ թե ինքո աղջնակին դիմացդ նստածա, ինչ որ անտրաբանաբանական հարցեր են տալիս, ինչ որ լոխոզած ես, կրուտիտների, ասենք որպես մասնակ մանիպուլյացիաներով հարցերին ես պատասխանում, հրավիրի լրատվամիջոցների ներկայացուցիչներին, ինքը շատ լավ հասկանում է, որ հարցախեղդ են անելու եւ շան լապն են լցնելու գլխին։ Դուխ ունես, արա։ Եվ հետո, գիտեք, զարմանալի է, այդ նույն դուխավիկ տղեն էկոնոմիկայի նախարարություն էր գնում, դուք 3 փողոց փակեցին, տեսակ ինչ որ ասենք, հա, այդ մեր փառահեղ ոստիկանները ինչպես են բռնություն կիրառում, լցնում են ուղղակի մեքենան, հեռացնում են, որպեսզի նա զոնտիկներով եւ շատ արագությամբ միանգամից եկավ մտավ էկոնոմիկայի նախարարություն։
Լսի, տղա ջան, դու մեղք չես, ես իրան համարում եմ ինքը մեղք վիճակի մեջ հայտնվել, կամ ինքը ուզում է իր բյուր զանգվածին էշի տեղ դրած լինի։ Դու գալիս ես, քո շարասյունը կանգնացնում են, այդ ինչ գիտեիր ովքեր էին այդ շարասյունը կանգնացնողը, որ տարբեր հատվածներում կանգնեցին, ես գնուցը տմ-տմ բացնելով, ասեմ, որում հիշեցնեմ պարոն Շինյան, կներեք, որ ընդամենը դրանից ռոպեներ առաջ Գյումրից դուրս գալիս, ինք անգամ միայնակ կնոջը չկարողացավ ընդունել, ասես դե հերախոսով կզանգեմ կխոսենք։ Այսինքն ակնհայտ էր, որ վախեցած է, իսկ ինչ գիտեր, որ այդ ճանապարհին իրեն կանգնացողները իր գլուխը չեն կոտրելու։ Ես վախերի վերաբերյալ, ես վստահաբար, ես մի քանի անգամ եթե ներում կրկնել եմ, ավելնոր չեմ համարում մեկ անգամ եւս 2007 թվականին, երբ որ մի հարցի շուրջ մենք ունեցանք բանավեճ ունեցանք եւ դա արդեն ինքը հասկացավ, թե ինչի կարող է վերածվել, ու կարող է տեղում ես իրան սատկացնեմ, 2007 թվականին, Նիկոլ, հիշում ես, աշնան դեղին տերերիվին նման դեմս կանգնած թրթռում էիր։ Դու այդ երևույթն ես։ Եթե քո կողքը չլինի ոստիկանություն, չլինի ազգային անվտանգության ծառայությունը, ուժայինները չլինեն, դու ոչինչ ես, որպես տղա չկա ինքը գոյություն չունի։ Եվ մի հանգամանք էլ ես ասեմ, ես ու տղա ասեցի, հա, Նիկոլի նմանները, հիմա այս զինվորականները, հա, ինչ-որ գեներալներ են, գեներալ լեյտենանտներ, գեներալ գնդապետներ են, սրանք ժամանակին, որ ծնվել են, իրենք ծնվել են, իրենց ծնողները ուղղակի ուրախացել են, որ ֆիզիոլոգիապես տղա է ծնվել, բայց իրենց ծնողները որպես տղա չեն դասիրակել, ինչպես Նիկոլը տղա չի դասիրակվել, այնպես էլ այդ գեներալիտետը, ցավում եմ, որ բոլոր ժամանակներում շատ լուրջ պիտի այս ու հետ, շատ լուրջ պիտի նայել, թե ով իրավունքը ունի այդ պատվաբեր կոչումը կրելու։ Կապ չունի, դե կլինես կրսել լեյտենանտից գնդապետ կլինես, թե առավել եւս գեներալ կլինես, եթե քո մեջ այդ բարոյականությունը չկա, եթե այդ արժե համակարգը, հային հարիր արժե համակարգը դու չես կրում, ուրեմն այդ մարդիկ իրավունքը չունեն, սրանք տղա չեն, տղա իրենց ծնողները իրենց տղա չեն դասիրակել, եւ այդ մարդիկ իրենք չեն կարող լինել հայրենասեր։ Եթե նույն Օնի Գասպարյան ու բանը Ջալալը, հա, դուք ինչ խղճով տարակ այդ երեխեքին կոտորեցիք այնտեղ, հիմա շարունակում եք պաշտոնավարել, ինչի է ջուր առը բերաններդ, վեր ընկեք ձեր տեղը, դե խոսացեք, տղա եք, խոսացեք, պաշտպանում եք ինքներդ ձեզ, հետեւաբար վաղը մյուսօր այս ամեն ինչը ես չեմ հարգի այն իշխանությանը, չեմ հարգի այն պաշտոնյային, որ իշխանություն, իշխանապողություն լինելու է, սա մաքսիմալ ինչքան էլ ուզում է լինի, մեկ ամսից ավել սա չի տևելու, իշխանապողություն լինելու է, եւ չեմ հարգի այն ղեկավարին, որը իրավական եւ քաղաքական գնահատական չտա այսուհետ, եվ այդ բոլորը կապ չունի, թե գանի գեներալներին ձեռքերը, ոտքերը ջարդելով պիտի դրանց տեղ կանգնացնել դատարանի առաջ, որ այսու հետ բոլորը հասկանան, թե ինչպես պիտի վարվել ուղղակի ազգադավ իշխանությունների, ընդհանրապես իշխանության մաս կազմողների հետ։ Ձեր այս խրատական նոտայի վրա էլ ավարտենք, հուսալով, որ ձեր խոսքերը իրականում իրականություն կդառնան, որին շատերը սպասում են։ Շնորհակալ եմ, պարոն Շիրինյան։ Իսկ ես հիշեցնեմ, որ զրուցում էինք ոստիկանության պայստազորի գնդապետ Սայաթ Շիրինյանի հետ։ Ստեսություն, կհանդիպենք։